Որը մրցում է եւ 70, եւ 77 կիլոգրամ քաշային կարգում, բայց այսօր ես նրան նույնիսկ մենք զրույցի ժամանակ պայմանավորվել ենք, որ ուսումնամարզական հավաքների դեպքում նա գալու է Հայաստան։ Հայկ Arm Fighting Federation-ի մասին շատերը գիտեն Վրաստանում, Ռուսաստանում, Իրանում եւ կարող եմ ասել նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ու առհասարակ ամբողջ աշխարհում։ Հարցը Արթուր Հայրապետյանն է ուղղել եւ նրան հետաքրքիր է, թե արդյոք հնարավոր է Arm Fighting Federation-ի մարզիկները Arm Fighting-ի մարզադպրոց բացեն նաեւ Մոսկվայում եւ այնտեղ մարզեն ոչ թե մոսկվացի մարզիչներ, այլ հայ մարզիչներ։ Ճիշտն ասած, այսպես ասեմ, մենք Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում 2 տարի առաջ մենք բացեցինք մարզադպրոց, մարզական ակումբ, որը գտնվում էր հայ համայնքի նկուղային հարկում եւ մարզվում էին Arm Fighting Federation-ից գրեթե 20-ից ավելի մարզիկներ։ Մարզական ակումբ բացել Ռուսաստանի Դաշնությունում, այո, դա շատ լավ կլինի, նույնիսկ օտար երկրներում նույնպես, Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, բայց պետք են մարդիկ, որոնք որ կարող են ճիշտ մարզումներ անցկացնել, քանի որ մարզական ակումբ բացելը ոչ միայն դահլիճով է բնորոշում, ոչ միայն պետք է դատարկ դահլիճ, որ ընդեղ պետք է գնաս, եւ այլ պետք են լավ մարզիչներ։ Լավ մարզիչներ եւ եթե Arm Fighting, ես միանշանակ կողմեմ նրան, որ պետք է լինի հայ մարզիչ եւ հայ համայնքի եւ հայ համայնքի բոլոր մարզիկները այնտեղ գնան եւ մարզվեն։ Այո, ես կողմ եմ, եթե լինեն առաջարկներ, ամեն ինչ կախված է ֆինանսական ներդրումային ծրագրից, քանի որ եթե չկա ֆինանս, Ռուսաստանի Դաշնությունը չես կարող հենց այնպես դատարկ գրպանով դու գնալ եւ մարզական ակումբ ստեղծել այնտեղ։ Ես մեր մարզասերներին տեղեկացնեմ, որ այսօրվա ընթացքում մենք ունենք 30-ից ավելի հարց, մեզ մարզասերները հարցեր են ուղղել, որը ես փորձեմ փոխանցել Հայկ Ղուկասյանին։ Հայկ, այժմ Մալխաս Կարապետյանի հարցն եմ ուղղում, փորձում ձեզ ուղղել, ծրագրեր ունենք ընթացքում Հայաստանում կազմակերպել մաստեր կլասներ եւ արտասահմանում գտնվող այստեղ մարզվող մարզիկներին տան իրենց փորձի փոխանակումը։ Ես ունեմ պայմանավորվածություն մեր հայ մարզիկներից որոշ մարդկանց հետ, արդեն իսկ մենք պայմանավորվել ենք Ջորջո Կարախանյանի հետ, պայմանավորվել ենք Գեղարդ Մուսասիի հետ, Գեղարդ Մովսիսյանի հետ, նաև Կարո Փարիզյանի հետ, Մենի Գամբուրյանի, Էդվարդ Վարդանյանի, շատ-շատերի։ Ես չեմ կարողանում այս պահին թողնել ինձ այն մարդիկ, որոնց անունները չեմ նշում, պայմանավորվել ենք, որ նրանք Հայաստանում լինելով միանշանակ անցկացնելու ենք մաստեր կլասներ, սեմինարներ, եւ ասեմ, որ վերջերս Հայաստանում գտնվում էր Հոլանդիայից Arm Fighting Federation ներկայացնող 93 կիլոգրամ քաշային կարգում Հրաչո Դարփինյանը, Արմավիրի մարզի մեր մարզական ակումներին ամբողջը համախմբված անցկացրեց սեմինար, մաստեր կլաս դասընթացներ։ Ես կցանկանամ, որ այս պահին մեզ դիտող բոլոր երկրպագուները, հեռուստադիտողները, այն մարդիկ, որոնք այս պահին մեզ դիտում են, ես կցանկանամ ոչ միայն, այսպես ասեմ, առանց ձեր հարցերին պատասխանեմ, նաև 1-2 իմ կողմից բարեմաղթանք հղեմ այն մարդկանց, որոնք հետևորդն են ընդհանուր մենամարտերի, մարզիկներին եւ նրանց հաղթանակներով ուրախանում են, նրանց պարտությամբ տխրում։ Իրոք մենք հայ ենք, մենք պետք է թիմային կարգով, այսպես ասած, առաջ գնանք եւ ապացուցենք, որ մենք հայերս եղել ենք ուժեղ, եղել ենք հզոր եւ եղել ենք կռվող ազգ։ Եվ երբեք չենք սիրել պարտությունը եւ երբեք չենք կարողացել տանել պարտությունը։ Մենք գնում ենք դեպի առաջ, հետ ճանապարհ չկա, մենք հետեւ չենք նայում, մենք գնում ենք դեպի առաջ։ Այսպես։ Ես ինքս նույնպես ողջունում եմ մեզ դիտող մարզասերներին, ասեմ, որ այս պահին ես կրում եմ Arm Fighting Federation-ի մարզահագուստը եւ ասեմ նաեւ, որ պատիվ ունեմ կրելու եւ ինքնանպատակ չեմ ասում։ Իմիջայլոց ասեմ, Արամ, այս մարզահագուստը գրեթե ամբողջ աշխարհով ճանաչված մարզահագուստ է, քանի որ այս մարզահագուստը կրել է եւ Գոքոր Չիվիչյանը, Հայաստան Ակադեմիա ակումբի նախագահը, եւ Գեղարդ Մուսասին, Գեղարդ Մովսիսյանը, նաև աշխարհահռչակ շատ հայտնի Big John Մակարցին, գլխավոր մրցավար Big John Մակարցին, իմ լավագույն գործընկեր Ալեքսանդր Զագորսկին, աշխարհահռչակ շատ մարզիկներ,
կրել են այս մարզահագուստը։ Եվ թերևս դա է պատճառը, որ Սերոժա Ավանեսովը հարցնում է, թե որտեղից կարող է գնել այս մարզահագուստը։ Մարզահագուստը կարող է գնել դիմելով Arm Fighting Federation, կարող է մարզահագուստը արդեն ձեռք բերել։ Arm Fighting Federation է այդ մարզահագուստը վաճառում։ Հարցը Ֆիլիպո Գանովինն է։ Ցիտո Օրիտսը եւ Չակ Լիդելը հանդիսանում ձեր մարզական ֆեդերացիայի դեմքերն են, այսինքն մարզական ֆեդերացիայի լոգոյի դեմքերն են։ Ինչու է հենց նրանք։ Ոչ, Ցիտո Օրիտսը եւ Չակ Լիդելը չեն կարող համարվել մեր մարզական, այսպես ասեմ, դեմքերը։ Անհնարին է։ Ես արդեն իսկ հարցը հասկացա, նախորդ ես այդ հարցը ես հիշեցի, կարդացել էի։ Ես պատասխանեմ մեր հարգելի ընկերոջը, որ 2005 թվականին, երբ ստեղծվեց Professional Arm Fighting Federation, այն ժամանակ հայ մարզիկները այդքան հայտնի չէին ընդհանուր մենամարտերում։ Մրցում էր Կարո Փարիզյանը 2007-8-9 թվականներին, իսկ 2005 թվականին հայտնի էր ընդհանուր մենամարտերում Ցիտո Արցիս, Ռենդի Կուտուր, Չակ Լիդը, Վիտոր Բելֆորտ, այս աշխարհահռչակ մարզիկները, երբ մենք մարզական ակումբը ստեղծեցինք, պետք էր լավագույն մարզիկների լուսանկարներ փակցնել մեր մարզական ակումբում, ես փորձեցի այդ մարզիկների նկարներով եւ ասեմ, որ այն ժամանակ եւ նաեւ այսօր դեռ Ցիտո Օրիտսը մրցում է եւ կարողանում է մրցակիցներին հաղթել եւ գնալ առաջ։ Այնպես որ շատ հետաքրքիր, կոպիտ ասած, դա ինձ համար որոշ չափով օրինակ էր եւ ուսուցողական ինքս ինձ համար, որ ավելի ճիշտ կարողանայինք հասկանանք, ինչպես են պրոմոշներն աշխատում։ Ինչպես են պրոմոշներն աշխատում եւ կարողանում կարճ ժամանակում մարզիկներին տանել առաջ։ Ինչ ճանապարներով են կարողանում մարդկանց առաջ տանել։ Սա ինձ համար շատ կարեւոր էր։ Եվ այդքան շատ մարզիկների մեջ ես կարողացա որոշ մարզիկների ընկալել, նրանց անցկացրած մենամարտերից, գեղեցիկ մենամարտերից, ավելի ճիշտ նրանց դիտարժան մենամարտերից, քանի որ ամբողջ աշխարհը հետևում էր այդ մարզիկների մենամարտերին։ Բայց այսօր ես ուրախությամբ կարող եմ ասել, որ արդեն իսկ պատրաստվում են նոր պաստառներ մեր հայ մարզիկներով եւ կարող եք մեր պաշտոնական կայքին հետևելով armfc.com պաշտոնական կայքին հետևելով դուք կարող եք արդեն իսկ տեսնել, որ մեր հայ մարզիկների լուսանկարներով են։ Հայ, քանի որ խոս գնաց պրոմոթերներից, ուզում եմ խոսել նաեւ պրոմոթերներից եւ հենց Սուրեն Թունյանի հարցն եմ ուղում, ցանկանում ձեզ ուղել, նա հարցնում է, ինչ պրոմոթերների հետ եք աշխատում եւ արդյոք հնարավոր է պրոմոթերների հետ նոր ծրագրեր իրականացնել։ Այո, այսօր բանակցությունների մեջ եմ ես ինքս, ես հարգելի Սուրեն, ես ասեմ, որ եթե հարկը լինի Հայաստանի Հանրապետությունում մտցնել մի քանի կազմակերպություններ, դա ընդամենը իմ խոսքի համաձայնության պատասխանն է։ Բոլորն էլ համաձայն են Հայաստանի Հանրապետությունում անցկացնեն իրենց մրցաշարերը։ Բայց երբ ես ինքս Ռուսաստանի Դաշնությունում առաջին անգամ փորձեցի միջոցառում կազմակերպեմ, առանց ինչ-որ մեկի հետ համագործակցելու, շատ-շատերը ինձ դեմ կանգնեցին, նույնիսկ դատական ճանապարհներով անցավ իմ ամբողջ փուլը, բայց արդար գտնվելով ես ինքս կարողացա իմ միջոցառումն անցկացնել Հայաստանում։ Հայաստանում միջոցառում անցկացնելու եւ պրոմոտերների հետ համագործակցելու խնդիրը կայանում է մի բանում, որ բոլոր պրոմոտերները պետք է Հայաստանում ներդրումներ կատարեն։ Ոչ թե հենց այնպես գան, Հայաստանում մենք իրենց առաջ քսինին դնենք եւ նրանք սկուտեղի վրա ավելի ճիշտ ամեն ինչ մենք փորձենք նրանց մատուցել, ոչ։ Եվ նրանց վարկանիշը բարձր պահելու նրանք թողեն եւ հեռանան, ասեն, որ մենք ACB կազմակերպություն անցկացրեց Հայաստանում մրցաշար, կամ ինչ որ մի կազմակերպություն անցկացրեց Հայաստանում մրցաշար։ Ոչ, հենց այնպես ոչ մի կազմակերպություն Հայաստանում չի կարող անցկացնել մրցաշար առանց մեր օգնության եւ առանց մեր, այսպես ասեմ, առանց մեր թույլատրության։ Ինչու? Քանի որ ընդհանուր մենամարտերի պատասխանատու կազմակերպիչ կողմը ես ինքս հանդիսանում եմ եւ ամեն ինչ ամեն իմ քրտնաջան աշխատանքի շնորհիվ ես պետք է այդ դաշտը վերահսկեմ եւ կարողանամ մեր մարզիկներին տանել առաջ։ Հենց այնպես չեն կարող կազմակերպություններ, սա խոպան չի, չեն կարող գալ Հայաստան եւ կազմակերպել մրցումներ գնալ առաջ։ Դա պետք է նպաստի նաեւ ընդհանուր մենամարտերի զարգացմանը Հայաստանում։ Այսինքն նրանք, որ ցանկանում են մրցաշարեր կազմակերպել,
Դա պետք է նպաստի Հայաստանում ընդհանուր մենամարտերի զարգացմանը։ Եվ այսօր ես բանակցությունների մեջ եմ ACB ընկերության հետ, OFS ընկերության հետ, արդեն մենք համաձայնության ենք եկել OFS ընկերության հետ, քանի որ OFS-ը հայկական միջազգային կազմակերպություն է, եւ այդ կազմակերպության կազմակերպիչ նաեւ ես ինքս նույնպես հանդիսանում եմ, ես երկու ձեռքերով կողմեմ, որ OFS կազմակերպությունը EFC Emperor Fighting Championship կազմակերպությունը Հայաստանում անցկացնի իր հերթական մրցաշարը։ Եվ այսօր մենք բանակցությունների մեջ ենք ProFC կազմակերպության հետ, ProFC կազմակերպության հետ մենք նաև համագործակցության պայմանագիր ենք ընկելու շուտով, արդեն իսկ համաձայնության մեջ ենք եկել, բանավոր համաձայնության մեջ, ես սպասում եմ գրավոր պատասխանի, որ մենք փորձելու ենք համագործակցել եւ Հայաստանում կազմակերպել մրցաշարեր։ Միակ կողմանի սա չի կարող լինել։ Հայտ Սոչից անֆայթինգով զբաղվող եւ առասարակ ընդհանուր մենամարտերով զբաղվող Սևակ Ավագյանը հարցնում է, հնարավոր է MMA-ի սիրողական մրցաշար կազմակերպել։ Իդեպ ասեմ, որ պրոֆեսիոնալ armfighting ֆեդերացիան կազմակերպում է սիրողական մրցաշարեր գրեթե յուրաքանչյուր ամիս երկու անգամ։ Մենք կոչում ենք այդ սիրողական մրցաշարերը armfighting selection, armfighting challenge և armfighting global։ Սա փուլային է։ Ռուսաստանի Դաշնությունում, եթե դու ցանկանում ես միանգամից մրցել պրոֆեսիոնալ ռինգերում, եթե ցանկանում ես մասնակցել Fight Night, ProFC, OFS, M1 մրցաշարերին, դու պետք է ունենաս վարկանիշ։ Հենց այնպես դու չես կարող գալ եւ առաջին մրցաշարը մասնակցել։ Առաջին մրցաշար մասնակցելու համար ծանոթ բարեկամներ պետք է խառնես, որպեսզի այդ մրցաշարին մասնակցես։ Իսկ մինչ այդ դու պետք է ունենաս քո թիկունքում պետք է հավաքած ունենաս վարկանիշ։ Շերդոկ կայքում պետք է ունենաս վարկանիշ։ Եվ նրանք շատերը մասնակցում են մարտական սամբո, այսինքն բայևոյ սամբո մրցաշարերին, մասնակցում են տարբեր ընդհանուր մենամարտերի սիրողական մրցաշարերին, Ֆյոդոր Եմելյանենկոյի կազմակերպված մրցաշարերին, սիրողական ընդհանուր մենամարտերի մրցաշարերին, ձեռք են բերում մեծ փորձ, այնուհետև տեղափոխվում են պրոֆեսիոնալ ռինգ։ Եվ ժամանակին խորհուրդ էին տալիս, որ Հայաստանը նույնպես մասնակցի իրենց կողմից կազմակերպած մրցաշարերին։ Մենք մերժեցինք։ Ինչու? Քանի որ մենք քրտնում ենք, աշխատում ենք, մեր մարզիկները մասնակցում են, այլ երկրի կազմակերպությունները պայմանագրեր են կնքում մեր մարզիկների հետ, մենք չենք կարողանում մեր ներդրած գումարը, մեր ներդրած ժամանակը կարողանում հետ բերել։ Այսինքն մենք տանջվում ենք, վայելում է այլ ազգը։ Նման բան չի կարող լինել։ Պետք է մենք տանջվենք, վայելենք Հայաստանը, վայելի հաղթանակը, վայելի Հայաստանը։ Այդ պատճառով մենք ստեղծեցինք 3 տեսակի սիրողական մրցաշարեր. Arm Fighting Selection, Arm Fighting Challenge եւ Arm Fighting Global։ Մեր մարզիկները մրցում են 3 կազմակերպությունում, 11 հաղթանակի դեպքում նոր նրանց բախտ է վիճակվում մասնակցել RMFC պրոֆեսիոնալ մրցաշարերին։ Հայկ Գյորգի Եզեկյանը հարցնում է, արդյոք Գոր Հարությունյանի վերաբերյալ ինչ տեղեկություններ ունեք։ Դուք գիտեմ, որ ծանոթ եք, եւ եթե ես չեմ սխալվում, նա 2010-ին Հայաստանը ներկայացել է աշխարհի առաջնությունում։ Գերմանում կայացած Գոր Հարությունյանին, ինքը լավ մարզիկ է, շատ լավ մարզիկ է։ Մենք ժամանակին միասին ես եղել եմ նրա պրոմոտերը, եղել եմ եւ 2011 թվականին, երբ որ նա Հայաստանում մասնակցեց ProFC 20-րդ մրցաշարին, հաղթեց Միխայել Մալյուցինին չեմպիոնական գոտու ժամանակ եւ գոտու պաշտպանության ժամանակ Դոնի Ռոստով քաղաքում, ես 1 տարի եղել եմ նրա պրոմոտերը, Դոնի Ռոստով քաղաքում նա մասնակցեց ProFC հերթական մրցաշարին, նրա մրցակիցն էր ճապոնացի Ենոմոտոն, Ֆիլիպ Ենոմոտոն, որտեղ Գորը կարողացավ հաղթել։ Գորը ինձ լավ է ճանաչում, շատ լավ, ես նույնպես նրան լավ եմ ճանաչում, ցանկանում եմ, որ նա միշտ բոլոր առասարակի, ոչ միայն Գորը, այլ նաև մնացած բոլոր մարզիկները կարողանան հաղթանակներ տոնել։ Ինչ կապված է իմ ու նրա աշխատանքի հետ, ինչու ես մերժեցի այդ պայմանագիրը, ես չեմ կարող, ես ունեմ իմ պայմանները, եւ
այն մարզիկները, որոնք ցանկանում են աշխատել Arm Fighting Federation-ի հետ, նրանք պետք է բոլորը շարժվեն Arm Fighting Federation-ի պայմաններով։ Այդ մի բայց եւ ցուտովեք ձեզ ընդհատել, նաեւ հիշում եմ դեպքեր, երբ մարզիկները հեռանում էին Arm Fighting Federation-ից, գիտեմ կան նաեւ այդպիսի խնդիրներ։ Այո, այո, այո։ Եկեք ուզեմ նաեւ բացատրել։ Ես փորձեմ այդ բոլոր հարցերին պատասխանել եւ ձեզ ասել։ Ուրեմն սկսենք գորից։ Ինչ վերաբերում է Գոր Հարությունյանին, 1 տարի լինելով նրա պրոմոտերը, նրան լուսաբանել է Arm Fighting Federation բոլոր հաղորդումներով, հեռուստահաղորդումներով, ժուրնալներով, կայքերով, սա մեծ աշխատանք է եղել պրոֆեսիոնալ Arm Fighting Federation-ի կողմից։ Եվ Գոր Հարությունյանը չի կարող ասել, ես այսպես բաց կարող եմ ասել, 1 տարի լինելով մի մարդու կազմակերպիչ, այսինքն պրոմոշն, Գոր Հարությունյանը չի կարող ասել, որ Arm Fighting Federation կամ Հայկ Ղուկասյանը կամ Armfc պրոմոշնը Գոր Հարությունյանի նկատմամբ 1 ռուբլի կամ 1 դրամ գումար է աշխատել։ Չկա նման բան։ Մեր մարզիկներից շատերը գիտեք ինչպես մտածում են, որ դու պարտավոր ես իրենց համար այդ ամեն ինչը անել։ Նրանք մտածում են, որ ինչու՞ չէ, եթե պրոմոշն ես, ուրեմն դու պարտավոր ես անել։ Բայց արդյոք այդպես չի։ Արդեն այդպես է, ես կարծում եմ։ Երբ որ կա համագործակցության պայմանագիր, գիտեք ոնց, մենք պետք է պայմանագիր կնքենք միասին։ Երբ որ կա համագործակցության պայմանագիր, այն ժամանակ ես պարտավոր եմ անելու։ Դուք էլ պարտավոր եք իմ ասած օրը եւ ժամը մրցելու։ Ցանկացած մարզիկի հետ ում ես կնախասիրեմ եւ կասեմ, որ սա է ձեր մրցակիցը։ Եվ դուք չպետք է մերժեք։ Ասեք, որ այսօր ինձ հարմար չի, այսօր հյուրեր ունեմ, կամ երկու ամիս հետո ուզում եմ հանգստանամ, նման բան չկա։ Եթե մենք աշխատում ենք, եթե պրոմոշնն աշխատում է, պրոմոշնն ունի իր լայն ծրագրերը։ Պրոմոշնը դա ես մենակ չեմ։ Դա ես մենակ չեմ։ Սա բավականին մեծ խումբ է, որևիցե մեկը թող ասի, որ պրոմոշնը մի հոգի է։ Շատերը մտածում են, որ պրոմոշնը մի մարդ է։ Ոչ, պրոմոշնը դա մեծ կազմակերպություն է։ Դա շատ մեծ կազմակերպություն, որը ունի իր մեջ նկարահանող ստուդիա, որը ունի լրագրողական թիմ, տվյալ պահին, եթե հարկ լինի, որ ինչ-որ մի մարզիկի մասին լուր տարածել, ընդամենը 10-15 րոպեներ հետո, պետք է ամբողջ աշխարհն իմանա դրա մասին։ Պրոմոշն այն կազմակերպությունն է, որը պետք է թիմային կարգով աշխատել, ոչ թե մենակ։ Ես չեմ տեսնում այսօր հաջողություններ։ Չեմ տեսնում այսօր հաջողություններ Գոր Հարությունյանի կողմից։ Բայց չեք կարծում, որ դա նաև պրոմոշնական ընկերության խնդիրն է։ Եթե միգուցե ես լավ չեմ աշխատում, այսպես ասենք, եթե ես լավ չեմ աշխատում, աշխատում եմ մեկ ուրիշ պրոմոշն, Գոր Հարությունյանն էլ ամենալավ մարզիկն է, պետք է զբաղված լինի այս պահին։ Ուր է Ֆլոյդ Մեյվեդերին, եթե մեկը բաց թողի, մյուսը անպայման կվերցնի։ Եթե շրջանառվում է 300 միլիոն դոլար, լավ, 1 միլիոն դոլար թող գնա պրոմոշնին։ Բայց ես ձեզ կարող եմ ասել, որ 300 միլիոն դոլար դա գնացել է միայն մրցանակային ֆոնդին, իսկ պրոմոշնը այդտեղ աշխատել է 5-600 միլիոն դոլարից ավելի։ Իսկ հայ մարզիկները, որոշ մարզիկներ, չեմ ուզում բոլորին նշել, ցանկանում են, որ ես աշխատեմ, պրոմոշնն աշխատի, այսինքն ոչ թե աշխատի, պրոմոշնը պարտադիր է աշխատել անվճար, իսկ իրենք աշխատեն գումարներ։ Ոչ, այդպես չի։ Այսօր Արթուր Աբրահամը միշտ, ես երբ նրա հետ զրուցում եմ, նա միշտ հավատարիմ է իր մարզի նկատմամբ, շատ հավատարիմ։ Եվ ես կցանկանայի, որ բոլոր մարզիկները հավատարիմ լինեն իրենց մարզիչներին։ Երբ որ մարզիչը չի կարողանում առավելը տա, այդ ժամանակ մարզիկը չպետք է նեղանա, կամ մարզիչը չպետք է նեղանա։ Մարզիկը շատ հանգիստ կարող է մոտենալ եւ ասել. «Գիտեք, ես հեռանում եմ ձեզանից, քանի որ դուք չեք կարողանում ինձ առավելը տակ»։ Հասկացաք ինձ։ Սա է խնդիրը։ Այո, հասկացա եւ ցանկանում եմ Արթուր Մկրտչյանի հարցն ուղղել ձեզ. ծրագրեր ունի Arm Fighting Federation համատեղ մարզումներ անցկացնել այլ երկրների հավաքականների հետ։
այլ երկրների հավաքականների հետ մենք բազմաթիվ ծրագրեր ունենք։ Իրոք ունենք բազմաթիվ ծրագրեր, բայց բոլոր ծրագրերը երբ ցանկանում ես կատարել, գալիս կանգնում ես գումարին։ Եվ կցանկանայի, որ ինչ-որ մի մարդ կարողանար հարց տալ. Արդյոք պարոն Ղուկասյան, այս 11 տարիների ընթացքում ինչ-որ մի կազմակերպություն ձեզ ֆինանսավորել է։ Եվ ինչքան է ֆինանսավորել։ Այդ ժամանակ ես կպատասխանեի մեր հարգարժան հյուրի հարցին։ Արսեն Մանուկյանն է հարցն ուղղել, նա ցանկանում է իմանալ, ինչ ծրագրեր ունեք երիտասարդ մարզիկների հետ, խոսքը մինչև 19 տարեկան մարզիկների մասին է, եւ արդյոք հետաքրքիր է նրան նաեւ կա որևէ նպատակ, որպեսզի մարզումային եւ թեկուզ նաեւ մրցումային ծրագրեր կազմեք Սփյուռքի հայերի հետ։ Նաեւ ասեմ, դաշտը շատ բաց է, դաշտը բաց է այն մարդկանց համար, որոնք ցանկանում են, բոլոր հայերի համար, որոնք ցանկանում են մասնակցել Արմևսի միջազգային վարկանիշային մրցաշարերին եւ նաեւ սիրողական մրցաշարերին։ Մենք շատ ժամանակ ապահովել ենք նրանց սննդով, գիշերելու տեղով, այն մարդկանց, որոնք ցանկացել են գալ Հայաստան, նաեւ լուսաբանել ենք նրանց եւ հրավիրել արտերկրից Սփյուռքի մարզիկներին, մեր դուռը միշտ բաց է։ Եվ մենք ջերմ սպասում ենք մեր բոլոր ընդհանուր մենամարտերի մարզիկներին, ովքեր ցանկանում են լինել Հայաստանում եւ մարտնչել։ Այդ ծրագրով նաեւ Հայաստան եկավ Գրիգոր Աշուխ-Բաբյանը, որը ցանկանում էր Հայաստանում մարտնչել, Հրաչ Դարփինյանը։ Նրանք այսօր ես կարող եմ ասել, որ հպարտությամբ եմ լցված իմ սրտի մեջ, քանի որ կան այդպիսի մարզիկներ։ Հայ, իսկ եւ թող որևիցե մեկի մտքով չանցնի, որ Հրաչո Դարփինյանը եւ Գրիգոր Աշուխ-Բաբյանը Հայաստանում պրոֆեսիոնալ մրցաշարերի մասնակցելով նրանք գումար են վասակել։ Ես կարող եմ ասել, որ նրանք իրական իսկական հայ են, իսկական հայ մարզիկներ են։ Ինչով, քանի որ ես կարող եմ, դահլիճ չկա, Արամ, հասկանում ես, չկա որևիցե մի դահլիճ, որ նրանք որևիցե մի դահլիճում մրցած չլինեն։ Որ նրանք չկա այդպիսի մեդալիշ, թե Եվրոպայում, թե Ռուսաստանի դաշտությունում շատ ճանաչված մարզիկներ են նրանք։ Նրանց ցանկությունը եղել է նա, որ մեկ անգամ մրցել Հայաստան, մեկ անգամ հայ երկրպագուն մի քանի մետր հեռավորության վրա կարողանա տեսնի նրանց մենամարտը։ Սա է կարևոր։ Իսկ ինչ եք կարծում, դա նրանց հեղինակությունը բարձրացրել է։ Այո, այո, բարձրացրել է։ Նրանք որքան մենամարտ անցկացրել են արտերկրում, Arm Fighting Federation պարտավորված կարգով լինի նրանց պրոմոշնը, թե ոչ, կենտրոն հեռուստանկերությամբ ցուցադրել է։ Մարտական ակումբ հաղորդման ընթացքում ցուցադրել է։ Արդեն իսկ 11 տարի Կարո Փարիզյանի պրոմոշնը եղել է Հայաստան Ակադեմիայի ակումբը, ոչ Արմեփսի կամ Arm Fighting Federation, ոչ Հայկ Ղուկասյանը, բայց Մենի Գամբուրյանի, Ջորջո Կարախանյանի, Գևարդ Մուսասի, բոլոր հայ մարզիկների մենամարտեր մենք ցուցադրել ենք կենտրոն հեռուստանկերությամբ։ Ցուցադրել ենք հայ հեռուստադիտողին, ցույց ենք տվել, որ մենք աշխարհում ունենք նման մարզիկներ, որ մենք կարողանում ենք հպարտանալ այս մարզիկներով, եւ նրանք ապրելով օտար երկրներում կարողացել են բարձրացնել հայկական դրոշը։ Սա է կարևոր։ Ամենակարևոր սկզբունքը սա է։ Նշանակություն չունի, դու ծառայել ես հայրենիքին, ծնվել ես Հայաստանում, սա կապ չունի։ Հայրենիքում շատ մարդիկ են ծնվում, հայոց բանակում շատերն են ծառայում, բայց հավաքել քո շուրջը բավականին երկրպագուների, մեր հարևան պետության, մեր թշնամիները տեսնում են, մենք ինչպիսի մարզիկներ ունենք, տեսնում են մեր հաղթանակները եւ կամեկում, եւ պրոֆեսիոնալ բռնցքամարտում, եւ նաեւ ընդհանուր մենամարտերում։ Առհասարակ ուզում եմ նաև անդրադարձ կատարել օլիմպիական մարզաձևերին, հունարոմեական հմշամարտում, բոլոր մարզաձևերում մենք այսօր առաջ խաղացում ունենք, եւ պապական, այսպես ասած, խոսք կա, միշտ էլ մենք մերը արել ենք, միշտ էլ մենք մերը ցույց ենք տվել, հայց օլիմպիական խաղերից սկսված։ Ամենայն դեպս ինձ համար պարզ է, որ արդեն ամեն ինչ շատ բաներ կախված են հենց գումարի հետ, բայց չեմ կարող անտեսել Դավիթ Բագրատյանի հարցը, ով ցանկանում է իմանալ, Հայաստանում բացի Վրաստանի եւ Իրանի ներկայացուցիչներից ցորտ արվել է հրավիրել այլ երկրների ներկայացուցիչների, եւ արդյոք երբ է լինելու, երբ ձեր մրցաշարերում լինեն ոչ թե միայն իրանցի եւ վրացի մարզիկներ, այլ նաեւ օրինակ ռուսները կամ այլ երկրներից։
Փորձեմ պատասխանել այդ հարցին։ Ընդհանուր մենամարտերում կա այսպիսի մի չգրված օրենք. Եթե դու հրավիրում ես ինչ-որ մի կողմի, դու պարտավոր ես հոգալ այդ երկրի, այդ մարզիկի ճանապարհածախսը, սննդակարգը, նաև այստեղ գիշերելու հարցերը, բացի դրանից էլ կարողանալ նրան պարգևավճար հանձնել, հաղթանակի և պարտության դեպքում կարողանալ նրան պարգևավճար հանձնել, ամեն ինչ կապված է ֆինանսից, ամեն ինչ ֆինանսական ծախսից է կապված։ Ես այսօր լայն շրջանակներում, ընդհանուր մենամարտերի շրջանակներում կարողանում եմ համագործակցել մի շարք պետությունների, աշխարհարճակ կազմակերպությունների, ընդհանուր մենամարտերի ֆեդերացիաների հետ, նաև պրոֆեսիոնալ մարզիկների հետ, եթե ինձ հարկ լինի ինչ-որ մի պրոֆեսիոնալ մարզիկ Հայաստանում մրցել, ես նրան կարող եմ բերել, բայց ամեն ինչ կապված է գումարի չափից։ Արմեսի 16-րդ մրցաշարին, որը կկայանա ապրիլի 10-ին Հայաստանում, մենք հրավիրել ենք Աղվանստանի Բաշ Բազ Մուհամադ Մուբարի, նա կմրցի այստեղ, իրոք շատ հայտնի է Աղվանստանում, նաև ես կլինեմ նրա պրոմոշնը, նա նույնպես կմասնակցի OFS 6-րդ մրցաշարին։ Բացի դրանից մենք հրավիրել ենք Պակիստանի, Հնդկաստանի, Ռուսաստանի Դաշնության մի շարք քաղաքներ կան, որոնք հետաքրքրություն է առաջացել նրանց մոտ մասնակցել մեր մրցաշարերին, և Բրազիլիայից նույնպես կան առաջարկներ, որոնք նույնպես ցանկանում են մասնակցել, ես ինքս ցանկանում էի Ջեփ Մոնսոնի մենամարտն անցկացնել Հայաստանում, նա վերջի անգամ պարտվեց անել մաչ ռևանշ մենամարտ, ավելի հետաքրքրացնել, և այն մարդկանց, որոնք միշտ հետևել են Արմևսի մրցաշարերին, արամ ես կցանկանամ նրանց հաղորդել, որ հարգելի ընդհանուր մենամարտերի երկրպագուներ, մենք ձեզ շատ սիրում ենք, և մինչ այսօր Professional Arm Fighting Federation չի ունեցել ոչ մի հովանավոր։ Ես ինքս իմ սեփական գումարներն եմ ներդնում, ես ինքս իմ սեփական գումարները, իմ էմոցիան, իմ ընկերների հետ միասին, իմ համախոհների հետ միասին, մարզասերների, սպորտի սիրահարների, այն մարդկանց, որոնք կանգնած են Arm Fighting Federation-ի թիկունքին, ոչ թե ոչ միայն ֆինանսապես, ոչ թե որպես հովանավոր, հովանավոր մենք չունենք, այլ որպես լավ ընկերներ, մենք միասին ընդհանուր մենամարտերը տանում ենք դեպի առաջ, իմ գաղափարներով, իմ ծրագրերով։ 2016 թվականի առաջի Արմևսի 16-րդ մրցաշարը անցկացվելու է բարձր մակարդակով, լույսային էֆեկտներով, լավագույն պրոֆեսիոնալ մարզիկներով, մենք տեղափոխվելու ենք հետո մարզահամերգային համալիր, սա մեր ծրագիրն է, որ մարզահամերգային համալիրում անցկացնենք պրոֆեսիոնալ մրցաշարեր, մի քանի աշխարհահռչակ կազմակերպությունների, հեռուստատեսությունների մենք կարողանանք մեր նյութը տրամադրել, նրանք ցուցադրեն, և ամբողջ աշխարհը տեսնի, որ Հայաստանում ինչ է կատարվում, ինչ մեծ հեղափոխություն է կատարվում ընդհանուր մենամարտերի շուկայում։ Սա է մեր նպատակը։ Հայկ, քանի որ խոսեցիք աջակիցներից և նշեցիք, որ ոչ մեկ չի աջակցել, ոչ մի հովանավոր չի եղել, Վահան Հարությունյանի հարցն ուղղեմ, արդյոք ճիշտ չէ դիմել երկրի ղեկավարությանը կամ թեկուզ մարզական ղեկավարությանը։ Ես ինքս հանդիսանում եմ սպորտի նախարարի խորհրդական, ես կարող եմ ասել, որ ըստ պետական ծրագրի պետությունը չի կարող ֆինանսավորել մեզ, ինչու՞։ Միջազգային Օլիմպիական Կոմիտեն չի ճանաչում սա որպես մարզաձև։ Այսինքն մեր երկիրը այստեղ մեղավորություն չունի։ Միջազգային Օլիմպիական Կոմիտեն պետք է ճանաչի որպես մարզաձև, այնուհետև ՄՕԿ-ը, Հայաստանի Օլիմպիական Կոմիտեն ճանաչում է որպես մարզաձև, ընդգրկվում է մարզաձևերի ցուցակում, սպորտի նախարարության և պետականորեն գումար է տրամադրվում ընդհանուր մենամարտերը առաջ տանելու և զարգացնելու համար, բայց մենք բազմաթիվ աշխատանքներ ենք կատարել նաև երիտասարդության շրջանում։ Ես գտնում եմ, որ անիմաստ է, ով չի ճանաչում մեզ, ով մեզ չի ճանաչում, 11 տարի եթերում այսքան հաղթանակներ, ով մեզ չի ճանաչում, եթե ես ցանկանայի քեզ օգնել, ես կարող էի գալ քեզ ազատ օգնել, ես չեմ սիրում միշտ գնամ դիմեմ, որովհետև դա ինձ պատիվ չի բերում, որքան կարողանում եմ, ես ինքս սանում եմ, իմ դուրը բաց է, ով կցանկանա, նա կարող է գալ և ասել, ինչ-որ մի բանով ես ցանկանում եմ օգտակար լինել, թեկուզ 1-2 ձեռնոցն ավիրել, ինչպես արեց իմ լավագույն ընկերը Արամ Մուրադյանը Միացյալ Նահանգներից,
George Basmançyan-ի հետ միասին մի օր ես ստացա մի մեծ, այսպես ասած, տուփ ձեռնոցներ, տարբեր մարզական պարագաներ, որը բաժանվեց Arm Fighting Federation-ի մասնաճյուղերի մեջ, մասնագիտացված մարզական ակումբում, այսօր մեր լավագույն մարզիկները մարզում են այդ ձեռնոցներով եւ այդ սպորտային պարագաներով։ Շատ շնորհակալ եմ նրանցից։ Ես մեր մարզասերներին եւս մեկ անգամ տեղեկացնեմ, որ մեր հյուրն է Arm Fighting Federation-ի նախագահ Հայկ Ղուկասյանը։ Հայկ, Նժդեհ Խաչատրյանն է հարց ուղղում Հայաստանից կան մարզիկներ, ովքեր ունակ են եւ հնարավորություն ունեն պայքարելու OFC վարկածով եւ արդյոք նաեւ ռուսական մրցաշարերում։ Այո։ Այո, ունենք այդպիսի մարզիկներ, մենք այսօր աշխատանքներ ենք տանում Գրիգոր Աշուխ-Բամբյանի վրա, մենք այսօր աշխատանքներ ենք տանում Ալբերտ Ղազարյանի վրա, այսօր Ալբերտ Ղազարյանը իրոք ունի շատ բարձր վարկանիշ, 5-0 5 հաղթանակ ունի, Շերդոկ պաշտոնական կայքում գրանցված է 5 հաղթանակ, բայց 3 հաղթանակ գրանցված չէ, մենք ընթացքում կդիմենք նրանց, նրանք նույնպես կմասնակցեն և քանակը կավելանա։ Նա նախապատրաստում է RMFC 16-րդ մրցաշարին, մասնակցելու է OFS մրցաշարերին, նաև Դավիթ Վարդանյանը Ռուսաստանի Դաշնությունից, Հովանես Աբգարյանը, որը այսօր պայմանագիր է կնքել Fight Night կազմակերպության հետ 6 մենամարտի հետ կապված։ Ես տեղյակ եմ, որ մարզիկը այս պահին որ դրությունում և ինչ դիրքում է պառկած իր տան մեջ։ Ես հետաքրքրված եմ նրանցով, այն մարդկանցով, որոնք ինձ համար այսօր հետաքրքիր են։ Ցանկություն կա, այո, առաջ տանել մեր մարզիկներին առաջ։ Նաև ունենք պատանի մարզիկներ 6-7 տարեկանից սկսված։ Այսօր Arm Fighting Federation հարգելի ընդհանուր մենամարտերի երկրպագուներ, այսօր Arm Fighting Federation ունի գրեթե 1600-ից ավելի մարզիկներ և 33 մարզական ակումբ։ Դուք պատկերացնում եք 33 մարզական ակումբ, այսինքն 33 մարզական ակումբ վերահսկել և մրցաշարեր կազմակերպել, ֆինանսավորել, մարզական գույքով ապահովել և եթե դու չունես ոչ պետական, ոչ ինչ-որ սեփական աջակցություն, սա շատ դժվար է։ Ես կարող եմ ասել, որ որևիցե մեկի ձեռքերը ես ինքս չեմ կապել, որևիցե մեկին ես չեմ շղթայակալել, դաշտն ազատ է, բոլորն էլ կարող են գալ, բացել կազմակերպություն և աշխատել։ 2000, այսպես ասեմ, որքանով հիշում եմ, 2009 թվականին Հայաստանում բացվեց ընդհանուր մենամարտերի կազմակերպություն, որին անվանում էին Crazy Spite։ Հայր և որդի երիցյանները ստեղծեցին այդպիսի կազմակերպություն, որքանով հիշում եմ, 1 տարի աշխատեցին և լուծարվեց կազմակերպությունը։ Այնուհետև Հայրապետյան եղբայրները 2012 թե 13 թվականին ստեղծեցին կազմակերպություն, այսինքն դարձան M1 մրցաշարերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում և 1 տարի հետո կրկին լուծարվեց։ Շատերը, գիտեք, մտածում են կազմակերպություն, երբ որ ստեղծես, դու պետք է միանգամից մեծ գումարներ աշխատես, միանգամից դա շահույթ է բերում, մեծ գումարներ կարող ես աշխատել։ Այո, կարող ես աշխատել, եթե ճիշտ քաղաքականություն տանես, ունենաս պրոֆեսիոնալ մարզիկներ և կարողանաս կազմակերպել մեծ մրցաշարեր, սա է կարևորը։ Բայց երբ որ ստեղծում ես և չես կարողանում այդ ամենը անել, շահույթաբեր սա չի լինում։ Ես ինքս 11 տարի հեռուստատեսությունում աշխատելով, ես ինքս տիրապետում եմ և օպերատորության, և մոնտաժի, շատ ժամանակ RMFC մրցաշարերը ես ինքս եմ մոնտաժում, իսկ դրա մասին որևիցե մեկը տեղյակ չի, իսկ ինչ-որ մեկը կազմակերպությունում դա այդ ամենը անելու համար, ինքը պետք է վճարի ինչ-որ մեկին, որ այդ ամենը անեն, ես ինքս ինձ եմ վճարում, և ես այդ ամենը անում եմ, և ոչ միայն դա, սկսած դահլիճի ռեմոնտից, դիզայներական աշխատանքից, այսպես ասած ձեր հակի հագուստի արտադրանքից, ոչ միայն այդ հագուստի, նաև ձեռնոցներից, կիսավարտիքներից, մարզական գույքի բրնսկամարտի պարկից, այդ ամենը ես ինքս եմ անում։
Հայկ, խոսենք նաև Դավիթ Խաչատրյանից, նա վերջին տարիների Հայաստանի ամենաուժեղագույն մարզիկներից է եղել, եւ Ռաուլ Ասատրյանը հարցնում է, ինչ է եղել ձեր եւ Դավիթ Խաչատրյանի միջեւ, ըստ նրա դուք նաև իրար հետ չեք շփվում։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք, ինձ միշտ երբ որ հարց են տալիս նման հարց, ես ինքս ոչ թե խուսափում եմ, այլ ասում եմ, որ փորձեք իրեն հարցրեք, ինչ է եղել, բայց ես ինքս կփորձեմ պատասխանել։ Դավիթ Խաչատրյանը ինձ համար միշտ եղել է օրինակելի մարզիկ։ Ես երբ ինչ-որ մեկին ցանկացել եմ օրինակ բերել, թե մարզիկը ինչպիսին պետք է լինի, ես միշտ ասել եմ, պետք է լինեք այնպիսին, ինչպիսին Դավիթ Խաչատրյան է։ Քանի որ բազմաթիվ միջոցառումների մենք մասնակցել ենք միասին։ Առաջին անգամ պրոֆեսիոնալ մրցաշարեր, այսինքն Շերդոգում հենց առաջին հաղթանակը ես ինքս եմ նրան տվել, ես ինքս եմ նրան շնորհել։ Պրոֆեսիոնալ մրցաշարերը ես ինքս եմ անցկացրել, նա ինքն է մասնակցել։ Այն ժամանակ նա մասնակցում էին շատ հայ մարզիկներ, բայց նա կարողացավ իր քրտնաջան աշխատանքների շնորհիվ կարողացավ ապացուցել, նա դարձավ յուրովի անձ, որ շատերի մոտ ես ինքս կարողանում էի ասել, որ որն է իրական մարզիկի հաղթանակը, որ ճանապարհով պետք է մարզիկն անցնի առաջ, որպեսզի արժանանա հաղթանակի։ Ինչ է եղել։ Ես այսպես ասեմ, 2014, որքանով հիշում եմ, 14, այո, 14-13 թվականներին, այսինքն գրեթե 2 տարի ես չեմ աշխատում Դավիթի հետ, նա ընտրեց մեկ ուրիշ պրոմոշն, այսպես եմ ես հասկանում, նա ընտրեց մեկ ուրիշ պրոմոշն և աշխատում է այլ կազմակերպության հետ, նա գտավ երևի, որ այդ կազմակերպության հետ նա կարող է էլ ավելի լավ լինել, քանց Արմևսի կազմակերպության հետ։ Որևէ ընդհարում չի եղել։ Ընդհարում, ոչ մի ընդհարում չի եղել, ոչ։ Եվ կապել, կապն էլ ընդհատվել։ Ոչ, ես այսօր կապի մեջ չեմ նրա հետ, ընդհանրապես չեմ հետևում նրա անցկացրած մենամարտերին, հետևել եմ կարելի ասել ընդամենը մեկ մենամարտի, այս վերջին մենամարտին, քանի որ մրցակցին լավ ճանաչելով, ես ինձ հետաքրքիր էր ինչպիսի մենամարտ նա կանցկացնի։ Ես չտեսա ոչ մի նորություն, ոչ մի նորություն։ Լավ, իր հաղթանակների գաղտնիքը ես լավ գիտեմ։ Ես իր հաղթանակների գաղտնիքը լավ գիտեմ, շատ լավ։ Եթե կան մարդիկ, որոնք էմոցիայով փորձում են ասել, որ դու կարող ես հաղթել, մենակ ասելով չի, այդ ամենին պետք է հասնել։ Ես իմ ընկերոջս այդ մենամարտից առաջ, երբ որ նա ինձ պատասխանեց, գիտես, որ Դավիթը ում հետ է մրցելու, մենք մի 2 անգամ հանդիպել ենք մրցակցի հետ։ Եվ եթե դուք հիշում եք, մրցակիցը նաև հարցազրույցի ժամանակ տվել էր այսպիսի մի ինտերվյու, որտեղ նշել էր, որ մի քանի անգամ մերժվել եմ, այսինքն ես մարտահրավեր եմ անընդհատ կատարում և Դավիթը չի համաձայնվում։ Ոչ թե Դավիթը չի համաձայնվում, այլ ես չեմ համաձայնվել։ Դավիթը միշտ էլ համաձայն է եղել բոլոր մրցակիցների հետ մրցել։ Աշխարհի լավագույն մրցակիցին եթե բերեիր, Դավթի հետ մրցեր, Դավիթը միշտ էլ համաձայն է եղել, ես համաձայն չեմ եղել որպես պրոմոշն։ Եվ ես ճիշտ աշխատանք եմ կատարել, ճիշտ ճանապարհով եմ տարել նրան առաջ։ Նրա ցանկացած մենամարտ անցկացվել է Հայաստանում, եթեր է հեռարձակվել։ Ես սպասում էի նրա այցը Հայաստան, բայց մինչ այսօր նա Arm Fighting Federation-ը չի եկել։ Ես առանց տեղեկանալու տեսնում եմ, նա արդեն ուրիշ պրոմոշն ունի։ Սա է եղել ամբողջ խնդիրը։ Իսկ սովորաբար թե բռնցքամարտում, թե նաև ֆուտբոլում, երևի թե հարցը, այսպես ասեմ, հարցը երևի թե կապված էր UFC-ի հետ, UFC կազմակերպության հետ, ես ստացել եմ հրավերքը նրան։ Նրա հրավերքը ես ստացել եմ։ Ես բավականին մեծ աշխատանք կատարեցի Ռոնդա Ռաուզի պրոմոշնի հետ զրուցելով, ես նրան մցրեցի UFC-ի։ Նրանք ինձ ուղարկեցին պայմանագիր, որտեղ որ Դավիթը պետք էր պայմանագիր կնքել UFC-ի հետ, բայց քանի որ ես չեմ նրա պրոմոշնը, ես իրավունք չունեմ այդ ամենը պայմանագիր կնքել կամ ինչ-որ մի բան։ Թող մտածի այն նոր պրոմոշնը, որը որ արդեն իսկ նրա պրոմոշնն է։
Լավ, սովորաբար ցանկանում եմ թողմիչ հաղթանակած դուրս գա։ Ես երբեք նրան չեմ խանգարի եւ չեմ էլ օգնի, ասեմ եսպես, քանի որ իրավասու չեմ։ Նրա անունը նույնիսկ հեռուստատեսությամբ տալ, քանի որ հնարավոր է գան ասել ինչ իրավունքով ես դու իր անունը նշում։ Ես բավականին մեծ աշխատանք եմ կատարել։ Իրոք, բավականին մեծ աշխատանք։ Եվ նրան սկացրած մենամարտի, վերջին մենամարտի մեջ ես ոչ մի նորություն չտեսա։ Նույնիսկ նշում եմ, որ ես իմ ընկերոջն ասացի, որ մրցակիցն այնպիսի մարզիկ է, որ մատը կարող է կոխել աչքը։ Եմ մցրեց աչքը։ Լավ, ինձ մի բան է հետաքրքիր։ Սովորաբար ցանկացած սպորտում, ֆուտբոլում, բռնցքամարտում պայմանագիր են կնքում պրոմոուշնների հետ։ Ձեր պայմանագիրը միջև երբ է։ Ես ես ասեմ, Հայաստանում, Հայաստանը միացյալ նահանգներ չեն։ Մեր հարաբերությունները այդ հարաբերությունները չեն։ Ես եթե նույնիսկ ունենայի Դավիթի հետ պայմանագիր, ես նրան չէի կարող դատի տալ։ Ես իմ սկզբունքով այդպիսին չեմ։ Մենք մի սենյակում մնացել ենք, միասին հաց ենք կերել, ես նրանց ընտանիք եմ մտել, ես ոնց կարող եմ նրան դատի տալ։ Եթե նա ընտրում է, որ չպետք է ես նրա հետ աշխատեմ, ես նրան ցանկանում եմ կանաչ ճանապարհ։ Բայց ամենակարևոր բանը ասեմ, որ Arm Fighting Federation-ից գնացող մարզիկները ետ չեն վերադառնում։ Մենք ետ չենք ընդունում։ Մենք ունենք ժամանակին Մովսես Շահինյան, երկու անգամ նա ինձ խաբեց, եւ ես նրան նա շատ մեծ ապագա կունենար ընդհանուր մենամարտում։ Ես գնահատել եմ անկեղծությունը, ինձ համար գումարը չի կարևոր։ Ես որպես պրոմոշն կարող եմ ասել այսպես, որ մեկ ուրիշ այլ մարզիկներով ես ավելի շատ գումար եմ աշխատել, քան ստե Դավիթ Խաչատրյանով։ Բայց ես ավելի շատ էներգիա եմ ներդրել Դավիթ Խաչատրյանի վրա։ Ինչու՞, որ ես UFC-ում կարողանամ վայելեմ այդ ամեն ինչը։ Ասենք Գագիկ Վաշբերուկյանի հարցին, ով է ըստ ձեզ ամենա պատմության լավագույն հայ մարզիկը ընդհանուր մենամարտերի մասին։ Պատմության լավագույն հայ մարզիկը ինձ համար կա եւ կմնա, խոսքը ընդհանուր մենամարտերի մասին է, կա եւ կմնա Գեղարդ Մուսաշցի, Գեղարդ Մովսիսյանը։ Ես լավագույն մարզիկներին գնահատում եմ նրանց ցուցաբերած արդյունքից, նրանց գեղեցիկ մենամարտերից, նրանց մենամարտերի դիտարժանությունից, նրանց հեղինակությունից։ Ինձ համար սա է կարևոր։ Ինձ համար լավագույն մարզիկ կա եւ կմնա եւ որպես լավ մարդ Գիգարտ Մովսիսյանը։ Իդեպ ասեմ, որ Սուրեն Սամվելյանը խնդրել է ձեզ փոխանցել ջերմ համբույրներ, նա շատ է սիրում ձեզ, ձեր աշխատանքը, նաեւ գնահատում է ձեզ որպես հայ։ Շատ շնորհակալ եմ, երևի թե Արամ ջան, ձեր տեղը լիներ իգական սեռի անձնավորություն անպայման կստանայի։ Արսեն Մանուկյանի հարցն ուղենք։ Արդյոք հայ մարզիկներին պատրաստվում եք ուղարկել արտերկիր, նկատում ունեմ մարզական ճամբարների, որպեսզի նրանք ավելի պատրաստվեն։ Ես կարող եմ ասել, որ այս տարվա ընթացքում մենք կմեկնենք Միացյալ Նահանգներ եւ երևի թե Գրիգոր Աշոտ Բաբյանի հետ։ Միացյալ Նահանգներ մեկնել մեր համար խնդիր չէ, մենք կարող ենք ինձ վաղնել մեկնել։ Նույնիսկ մերժված մարզիկները, որոնք դեսպանատան կողմից մերժվել են, ուշ չեն կապել Arm Fighting Federation-ի հետ, մենք միասին մեկնել ենք Միացյալ Նահանգներ եւ ետ ենք եկել։ Չի եղել մի մարզիկ, որ Arm Fighting Federation-ի հետ գնա ինչ-որ մի երկիր եւ այդ մարզիկը մնա այդ երկրում։ Մենք այնպիսի հոգեբանական, բարոյախրատական դասընթաց ենք անցկացրել տվյալ մարզիկների հետ, որ մարզիկները նվիրված են լինում իրենց կազմակերպությանը։ Հնարավոր է այս տարի Գրիգոր Աշոտ Բաբյանը վնասվածք է ստացել ծնկից OFS 5-րդ մրցաշարին։ Հնարավոր է այս տարի Գրիգոր Աշոտ Բաբյանը եւ նաեւ Ալբերտ Ղազարյանը, այսօր Ալբերտ Ղազարյանի վրա բավականին լուրջ աշխատանքներ է տարվում, պրոմոշնական ֆիլմ է նկարահանվում, նաեւ տեսահոլովակ Ալբերտ Ղազարյանի հետ կապված, եւ հայտնի ռուս երգիչ երգչուհիներ են երգում, դա կլինի անակնկալ։ Ալբերտ Ղազարյանը բոլորիս քաշ հայտնի Բրուս։ Այո, Բրյուսլին քիչ առաջ նա իր մարզումներն ավարտեց, հավատարիմ է իր մարզական ակումբին։ Ինձ համար գիտեք որն է կարևոր՝ հավատարիմ մնալ իր մարզական ակումբին։ Այն ակումբին, որտեղ որ ես տոնել եմ իմ առաջին հաղթանակը, որտեղ որ ես մարզվել եմ, որտեղ որ ես քրտնել եմ, այսպես ասած։ Դա է իմ համար հոգեհարազատ։ Մինչ այսօր ես իմ մարզի հետ լավ հարաբերությունների մեջ եմ։ Ես պրոֆեսիոնալ մարզիկ չեմ եղել։ Ես չեմ ուզում ուրիշների նման գլուխ գովալ եւ ասել, ես աշխարհի չեմպիոն եմ եղել, 10 հատ հաղթանակ ունեի, դժվար չէր ինձ համար ինչ որ մի սևամորթ մարզիկ ընտրել, բերել Հայաստան, թեկուզ Վարկանիշի հետ կապված, բերել Հայաստան եւ նույնիսկ գումարով
դա իմ աշխատանքն է, այնպես ստանել, որ տվյալ մարզիկը պարտվի։ Եվ ես հաղթեմ, դրոշը վերցնեմ ձեռքս, որ այսօր անում են շատ շատերը, եւ ես կարողանում եմ շատ հեշտ կարդալ այդ հնարքը։ Բայց երբ որ ես գլուխս կդնեմ բարձին, ես ինքս ինձ չեմ հարգի։ Դրա համար ավելի լավ է մնալ մարդ, լավ կազմակերպիչ, այլ ոչ թե ֆիքստուլ, լոպաս կամ նմանատիպ ինչ-որ մի մարդ, որը փորձում է նման քայլերով վարկանիշ ձեռք բերել։ Մենք դրա խնդիրը չունենք։ Գրիգոր Այվազյանինն է հարցը, նա հարցնում է, արդյոք հնարավոր է մոտապագայում UFC մրցաշար կազմակերպել Երևանում։ UFC մրցաշար կազմակերպել Երևանում մենք մեկ անգամ բանակցել ենք նրանց հետ այս տարվա ընթացքում Լաս Վեգասի սենատորի հետ մենք պայմանավորվածություն ունենք, իմիջիալոց ասեմ, որ նա ծնունդով հայ է, մենք ունենք պայմանավորվածություն եւ պայմանավորվածության շրջանակներում մենք պետք է հանդիպենք Դենի Ուայթի հետ, UFC-ի նախագահ Դենի Ուայթի հետ մենք պետք է հանդիպենք եւ բանակցությունների շրջանակներում ես անպայման կցանկանամ, որ UFC-ն կազմակերպի Հայաստանում։ UFC-ն կազմակերպի Հայաստանում, դա հենց այնպես չի կարող լինել։ Դա պետք է UFC-ի մրցաշարերում դու ունենաս մի քանի լավագույն մասնակիցներ, որպեսզի UFC-ի կազմակերպությանը հետաքրքրություն առաջացնի Հայաստանում անցկացնել։ Եվ Հայաստանում անցկացնելու նպատակը սա է. Մեկ մրցաշարի տոմսի եկամուտը կազմում է $2,150,000 ամենաչնչին UFC մրցաշարերի կազմակերպման տոմսի արժեքը։ Հայաստանում չկա այդպիսի մի կազմակերպություն, որ նույնիսկ $100,000 եկամուտ է ստացել մի առաջնության կամ ինչ-որ մի համերգի եկամուտից։ Չի եղել նմանատիպ բան։ Դուք պատկերացնու՞մ եք $2,150,000 դոլար մեկ մրցաշարի կազմակերպությունից։ Դենի Ուայթը հայ չէ եւ նրան չեմ կարծում, որ կհետաքրքրի Հայաստանում անցկացնել մրցաշար, քանի որ նա չի ունենա այդպիսի եկամուտներ։ Հայ գաղտնիք չէ, որ Հայաստանի լեռները լավ պայմաններ են մարզվելու համար։ Ծաղկաձորի մարզաբազայում յուրաքանչյուր օր տեղ ու դրատար չկա, աշխարհի տարբեր երկրներից մարզիկները գալիս են, որպեսզի մարզնվեն։ Ալիք Սահակյանը հարցնում է, արդյոք Ամֆայթինգ Ֆեդերացիայի մարզիկները իրենց մարզումներն անցկացնում են հայկական լեռներում։ Այո, մենք ուսումնամարզական հավաքներ անցկացնում ենք, արդեն իսկ անհատական մոտեցումով ենք անցկացնում, արդեն իսկ մեր մարզիկներն ունեն լավ հնարավորություն ձեր ասած, այսպես ասած, ծաղկաձորում անցկացնել ուսումնամարզական հավաքներ, նաև անհատական մոտեցում ենք ցուցաբերում նրանց։ Ամեն ինչից սկսած, հագուստից սկսած, մենք ամեն ինչ Arm Fighting Federation տրամադրում են նրանց։ Հետաքրքրվում են, արդյոք ձեր ֆեդերացիայում հնարավոր է մարզիկներ հրավիրվեն Դաղստանից։ Այո, ինչու՞ չէ։ Ես ասեմ, որ մենք 2 տարի առաջ իրոք ունեցանք այսպիսի հրավերք, 61 կիլոգրամ քաշային կարգում մի լավագույն մարզիկ, որը 6 հաղթանակ ուներ, նա մեծ ցանկություն ուներ մրցել Հայաստանում։ Ամեն ինչ կապված է գումարի հետ։ Ես կարող եմ վաղնել Դագիստանից մարզիկներ հրավիրել Արմևսի մրցաշարերին, պետք է այդ ֆինանսական ծախսերը հոգալ ոչ միայն Դագիստանից, նաև այն երկրներից, որտեղ որ մեր ընդհանուր մենամարտերը զարգացած են։ Ալբերտ Անտոնյանը հարցնում է, դիտել եք արդյոք Դանիել Սարաֆյանի եւ Գևարդ Մուսայի Մուսասի մենամարտերը եւ արդյոք ձեր կարծիքը։ Տաղանդավոր մարզիկներ են երկու մարզիկներն էլ, տաղանդավոր հայ, լավ հայ, այսպես կարող եմ ասել, միայն լավը կարող եմ ասել, որովհետեւ վատ բան ես չեմ տեսել։ Այո, հետևել եմ եւ հետևում եմ։ Միքայել Աբիտիսյանի հարցը փոխանցեմ ձեզ, Հայկ, Հայաստանում ճանաչում են Գևարդ Մուսասին, հետևում են նրա մրցումներին։ Գևարդ Մուսասին տաղանդավոր մարզիկ է, այո, հետևում են։ Մեկ անգամ առանց ինձ տեղյակ պահելու եկավ Հայաստան, ես հետո ուշ իմացա, քանի որ մեր մեջ կար պայմանավորվածություն եւ ես նրան նշել եմ, եթե գալու ես Հայաստան, ինձ մեկ շաբաթ շուտ տեղյակ պահ։ Ես ինքս քեզ կդիմավորեմ բարձր մակարդակով եւ ինքս կճանապարհեմ բարձր մակարդակով։ Եվ գիտեք, հարցը նրանումն է, որ նա հրավիրված էր բանկի կառավարության կազմակերպիչների կողմից, ֆինանսական, թե չգիտեմ ինչ հարցերը նրանք էին հոգել, եւ նա ցանկացավ, ասեց, որ ես կգամ Հայաստան, Հայաստանից կզանգահարեմ քեզ։ Եվ այսօր ես նրան նույնպես տեղյակ եմ պահել, որ հաջորդ անգամ առանց ինձ տեղյակ պահելու Հայաստան չգաս։ Անպայման ասա, որ
քեզ հետևում են հայ երկրպագուները, տեսնում են թե դու ինչ մեքենայով ես գնում, որտեղ ես գնում, բարձր մակարդակով, ոչ միայն շատ-շատ հարցերում ես նրան աջակից եմ եղել։ Ու պատրաստ եմ աջակից լինելու բոլորին, բոլոր այն մարդկանց, որոնք հայկական երագույն դրոշի տակ հանդես են գալիս եւ ոչ միայն հայկական դրոշի տակ, որոնք հայ են, ծնունդով հայ են, մարզում են օտար երկրներում եւ մրցում են։ Բոլորին էլ աջակից եմ լինելու, պատրաստ եմ աջակից լինելու։ Հայկ, եւ վերջին հարցը ես եմ ցանկանում իմ կողմից ուղղել, մրցաշրջան 2016-ն արդեն մեկնարկել է, ինչ է սպասում ընդհանուր մենամարտերի հայ սիրահարներին, ինչ նոր մրցաշարեր կան եւ առաջիկա մրցաշարը երբ է տեղի ունենալու։ Առաջիկա մրցաշարը տեղի կունենա պրոֆեսիոնալ առաջնությունը ապրիլի 10-ին, նախկին Միկա մարզահամալիրում երեկոյան ժամը 7-ին, կլինի 15 լավագույն մենամարտեր, հրավիրված են 6-7 պետություններ, հրավառություններ, լույսային էֆեկտներ, շոու լավ ծրագիր։ Այս անգամ մենք ավելի լավ պրոֆեսիոնալ մակարդակով կանցկացնենք այդ մրցաշարը եւ այսօրվանից չէ, գրեթե կարելի ասել 4 ամիս առաջ մենք արդեն իսկ այդ ուղությամբ աշխատում ենք։ Այդ ուղությամբ աշխատում ենք եւ հարգելի Արամ, ես նույնպես ցանկանում եմ այն հարցին պատասխանել, որը ինձ տվել է ռուս մարզիկ, արդյոք ես Խաբիբ Նուրմագոմեդովին կտեսնեմ UFC չեմպիոն թե ոչ։ Այո, առաջին մրցաշարը, երբ որ Խաբիբ Նուրմագոմեդովը հաղթեց, ես նրա հորը զանգահարեցի եւ ասեցի, որ նա դառնալու է UFC չեմպիոն։ Ինձ պատասխանեց Հայկ, Աստված ձայնդ լսի։ Ես նրան ասեցի, որ այո, լսելու է։ Նա ինձ ասեց, որ դեռ առջևում 5 մրցաշար կա։ Ես ասեցի, նա շուտափույթ կերպով առաջին ռաունդների ընթացքում ժամանակով մենամարտն ավարտելու է եւ հաղթելու է։ Տաղանդավոր մարզիկ է։ Ինչ շատ լավ ընկեր։ Եվ նա եւ նրա հայրը, ես շատ եմ հարգում նրան, մենք միասին մի քանի անգամ մրցաշարերի ենք եղել Ռուսաստանի Դաշնությունում, մեր մրցաշարերի նա ներկա է եղել, նաեւ մեր մրցակցի եղել է նրա կողքին, Սադուլայևի կողքին, որպես մարզիչ։ Շատ լավ եմ ճանաչում Խաբիբ Նուրմագոմեդովին, տաղանդավոր մարզիկ է, լինելու է UFC թեթև քաշային կարգում չեմպիոն։ Ես գիտեմ, որ նա հայտարարել է, որ քաշ գցելու դեպքում կմրցի Կոնոր Մակգրեգորի հետ։ Այսօր բրազիլացին է փորձում Մակգրեգորի հետ մրցել։ Բրազիլացին իմ կարծիքով Մակգրեգորին կպարտվի, բայց Խաբիբ Նուրմագոմեդովը 66 կիլոգրամ քաշային կարգում Մակգրեգորին կհաղթի։ Խաբիբ Նուրմագոմեդովը եւ շատ լավ մեր հայ մարզիկներ միասին են փորձել ընդհանուր մենամարտերում գնալ առաջ։ Այսօր Խաբիբ Նուրմագոմեդովը մրցում է աշխարհահռչակ UFC կազմակերպությունում։ Մեր հայ մարզիկներից որևից է մեկը նրանց պակաս չէր։ Նվիրված լինելով կազմակերպությանը, նրանք նույնպես կարող էին այսօր լինել այնտեղ։ Ինչ որ հարցերում ես հասկանում եմ նրանց, ֆինանսական հարցերում, որ չեն կարողանում իրենց ընտանիքները պահել, ես երկնքից չեմ իջել։ Ինչպես ասում են, մի տնից չենք, մի հալի ենք, այսպես կարող եմ ասել, որ եթե նրանք կամքի ուշ դնեին, նրանք նույնպես կհասնեին հաղթանակի։ Իսկ Ռուսաստանում գիտեք ինչ, 1-2 կազմակերպությունում մրցել դա ոչինչ չի ասում։ Ուզում ես 4 մրցաշար Fight Night-ում հաղթի, 2 մրցաշար հաղթի M1-ում։ Այսօր M1-ում Ռաուլ Տուտա Ռաուլին արդեն դուրս է եկել կիսաեզրափակիչ։ Ես կարող եմ նշել մեր բոլոր ընդհանուր մենամարտերի երկրպագուներին, հարգելի ընդհանուր մենամարտերի երկրպագուներ, հայ սպորտի սիրահարներ, Ռաուլ Տուտա Ռաուլին այսօր մրցում է M1 մրցաշարում, ստանում է գումար, իսկ Արմևսի մրցաշարերին նա գումար է վճարում, որպեսի մասնակցի Արմևսի մրցաշարերին, եւ նաեւ շատ մարզիկներ։ Սա նշանակում է, որ Արմևսի մրցաշարերը ավելի վարկանիշային են, ավելի պրոֆեսիոնալ, քանի որ թե նրանց YouTube-ի տեսանյութերի ցուցադրման քանակը կարող են բոլորը տեսնել, այսօր պրոմոշնը բավականին լուրջ աշխատանքներ է կատարում, եւ այսօր ունենք արդեն իսկ հերոստա, այսպես ասած, տաղավար Arm Fighting Federation-ում ունենք փոքրիկ ստուդիա, որը պետք է նկարահանի մարզիկներին, ֆիլմեր, վավերագրական ֆիլմեր, նաև ինչպես են պատրաստում մրցաշարերին։ Այդ ամենը մենք կատարել ենք հերոստատեսությամբ, բայց այսօր եւ հերոստատեսությամբ, եւ նաեւ Arm Fighting Federation-ի
ստուդիայի շնորհիվ այդ ամենը մենք կատարելու ենք։ Եվ նաև արտադրության մեջ հակոստի, եւ նաև մարզական ակումբների ստեղծման, Լեռնային Ղարաբաղում մենք ունենք երկու մարզական ակումբներ։ Ժամանակին Ռուսաստանի Դաշնության Մոսկվայում ինձ ասացին Ստեփանակերտում երբ է լինելու մարզական ակումբ, երբ կլինի մարզական ակումբ, մենք կֆինանսավորենք։ Անցավ 1 ամիս, ես Ստեփանակերտում ստեղծեցի մարզական ակումբ, եւ ով որ նմանատիպ ասում էր, որ կֆինանսավորենք, հեռախոսազանգերին չէլ պատասխանում։ Բայց ես ինքս մինչ այսօր արդեն իսկ երկու մարզական ակումբ Շուշիում եւ Ստեփանակերտում, երրորդը լինելու է Մարտակերտում։ Եթե կան մարդիկ, որոնք որ ցանկանում են օգտակար լինել Arm Fighting Federation-ին, աջակից լինել, ոչ թե գումարով, մեզ գումար պետք չի։ Մենք գումար չենք ուզում, որպեսզի խոսակցություններ չշրջանառի, որ գումարը վերցրեցին, սկսեցին գումարն ուտել։ Մարզական գույք, սկսված հակոստից, համազգեստից, այսօր սահմանամերձ գոտիներում մենք բազմաթիվ բարեգործական ուսումնամարզական պարապմունքներ ենք անցկացնում երեխաների հետ։ Այն երեխաների, որը մի քանի կիլոմետր այն կողմ հակառակորդի թնդանոթի ձայնից գիշերն արթնանում են, նրանց պետք է օգտակար լինել, մարզական գույքով պետք է կարողանալ օգնել, տակ տեղաշորում պարկելով եւ միայն կոմենտներ գրելով հայրենիքին չես կարող օգտակար լինել, չես կարող այդպես սպորտը տանել առաջ, պետք է աշխատանք տարվի։ Մենք ազգովի Արամ ջան, մենք ազգովի պետք է իրար ձեռք սեղմենք, բրունսկ սեղմենք եւ չասենք թող ամեն ինչ մենակ իմը լինի։ Ոչ, Arm Fighting Federation դա իմը չէ, դա իմ անունով չէ։ Arm Fighting հայկական մենամարտ է, սա մեր ազգինն է, մենք ազգովի պետք է կատարենք։ Եվ ուզում եմ ասել, որ շնորհակալություն եմ ուզում հայտնել նաեւ այսօրվա այս ուղիղ եթեր հերարցակող կազմակերպությանը, վ սպորտ կազմակերպությանը։ Հարգելիներս, կարող եք հետևել այդ կազմակերպությանը, քանի որ վ սպորտ կազմակերպությունը այսօր Հայաստանում անցկացվող եւ նաեւ տարածաշրջանում անցկացվող բոլոր սպորտային միջոցառումները կարողանում է ուղիղ եթերում հերարցակել եւ լուսաբանել, այնպես լուսաբանել, որ կարող եք արդեն իսկ օրեր հետո տեսնել ծանրամարտի Հայաստանի առաջնություն 4 օր, Դաուկի առաջնություն, հեծանվա սպորտ, ըմբշամարտ, բրոնզկամարտ, բոլոր մարզաձևերը տեսնել V-Sport YouTube-ի էջում։ Եվ ոչ միայն, նաև V-Sport.am ինտերնետային կայքով։ Շնորհակալ եմ նաև կազմակերպիչներին, Արամ ջան, շնորհակալ եմ նաև քեզ այսօրվա հետաքրքիր հաղորդումը վարելու համար, նաև շնորհակալ եմ բոլոր հայ մարզիկներին, ովքեր հայ կոչվելով հայկական երագույնը տանում են դեպի առաջ։ Ես միշտ ձեր կողքին եմ, միշտ, ինչով կարող եմ ձեզ օգտակար, կարող եմ միշտ լինել։ Շնորհակալ եմ։